Արցինք պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեքբան վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար, նախ մի փոքր հետահայաց անդրադառնանք, դուք տեղյակեք, որ նախորդ տարվա մայիսի իրադարձություններից հետո մենք հանդես էինք եկել զորքերի հայելային հետկաշման մասին առաջարկով, և կարծում եմ այս հետագա իրադարձությունները ապացուցեցին, որ զորքերի հայելային հետկաշման և այդ սահմանային գծի երկայնքով միջազգային մոնիտորինգ իրականացնելու հարցը իր հրատապությունը այս իրադարձություններով ապացուցեց, և ես նաև ուզում եմ ասել, որ երեք հավաքական անվտանգության պայմանագրի խորհրդի, հավաքական անվտանգության խորհրդի նիստում նաև նման առաջարկություն է հնչել դիտարկել դելիմիտացիայի և դեմարկացիայի ընթացքում Հայաստանի և Ադրբեջանի միջև միջազգային մոնիտորինգ ստեղծելու հարցը հրադադարի ռեժիմի պահպանման նկատմամբ հսկողություն իրականացնելու նպատակով, և կարծում եմ, որ սա առաջիկայում պետք է լինի մեր գործնական իրագործման խնդիրներից մեկը, և մենք օգտագործելու ենք բոլոր քաղաքական դիվանագիտական միջոցները Հայաստանի տարածքային ամբողջականությունը վերականգնելու և ագրեսոր Ադրբեջանի զինված ուժերը Հայաստանի տարածքից դուրս բերելու համար։ Իհարկե ցանկալի է րոպե առաջ դադարեցնել ռազմական գործողությունները և հարցը լուծել դիվանագիտական քաղաքական եղանակներով, բայց ցավոք փորձությունց է տալիս, որ Ադրբեջանի ագրեսիվ գործողությունները չեն դադարում, և մենք պետք է շարունակենք մեր աշխատանքը բոլոր հնարավոր ուղություններով այս խնդիրը լուծելու համար։ Նաև միջազգային հանրության հետ մեր աշխատանքը սերտացնելով, շարունակելով։ Եվ ես կարևոր եմ համարում, որ այս խնդրի գործնական իրագործման համար շատ կարևոր է միջազգային ճիշտ պատկերացում ձևավորելը տեղի ունեցողի վերաբերյալ, և այս առումով կարծում եմ, որ երեկվա հավաքական անվտանգության պայմանագրի խորհրդի նիստը բավական արդյունավետ էր, որովհետև ոչ միայն Հայաստանի, այլև անդամ մի շարք երկրների կողմից հնչեցին գնահատականներ իրադրության վերաբերյալ, որոնք ճշգրիտ համընկնում են Հայաստանի ներկայացրած մոտեցման հետ։ Արձագանք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Հայկ Սարգսյան, հանում եք։ Քրիստինե Պողոսյան։ Պարոն վարչապետ, դուք երեք ասացիք, որ ձեզ երկու տարի է հարց են տալիս, թե ինչի օր առաջ պատերազմը չեք կանգնացրել, բայց երկու տարվա ընթացքում